2014 թվականի հունիսի 29-ին մարտական առաջադրանք կատարելիս նպատակն է եղել, որ Չեզոք գոտիում գտնվող մեր մարտական ընկերոջը, վիրավոր ընկերոջը դուրս բերելը։ Ես ինքս իմ ենթախմբով առաջ եմ գնացել մեր ընկերոջը դուրս բերելու համար, բավականին դժվարություններ, բարդություններ հաղթարելով, քանի որ ականապատված դաշտում էի գտնվում, ականազերծելով, հասել եմ իմ ընկերոջը, մարտական ընկերոջը, բայց չեմ կարող ասել այդ պահին ինքը արդեն զոհված էր, թե կենդաները, որտեղ անշարժ դիրքում էր պառկած։ Այդ պահին ես ականապայթունային վիրավորում եմ ստացել և փորձել եմ ստորին վերջույթներս և աջ ձեռքս։ Ես այդ օրը շատ նեղված էի, ինչ ճիշտ նա ճիշտ է, որովհետև խոսացի, հինգի կողմերն էր Սաքո հետ խոսացի, մի քանի վարկյան, ոնց եք լավ պապճան, ամեն ինչ նորմալ բան ես կոմենքում ու բան, ծաղ հիշեր չկարացի քնեի, ոնց որ մի բանը զգում է էլի առաս մի գոնե կենթանի մնա, իմ մեջ էլի տենց պատկերացնում ես այդ ձևի, առավոտը հետա նեղված էի, գնացի Քավորիս տուն, հա, մեկ էլ զանգ եկավ ինձ, զանգ եկավ, բաբանիկ հետ եմ խոսում, ասեցի, հա, բա Արսենն է, ասի, ինչ էլ է Արսեն ջան, ասեց, բա Սաքո հետ վատ դեպք է պատահել։ Անմիջապես պայթելուց հետո, վիրավորվելուց հետո, գիտակցությունս չեմ կորցրել, մինչև անգամ խոսել եմ, փորձել եմ օգնել իմ ընկերներին, որ ինձ կարողանային ավելի հեշտությամբ այդտեղից դուրս բերեին։ Բավականին ժամանակ է տևել, մինչև այդ գոտուց ապահով վայր են ինձ հասցրել և մեր բուժողության մեքենայով այդտեղից տեղափոխել են տեղամասի հոսպիտալ և հիվանդանոցում արդեն բժիշկների միջամտությամբ ինձ հանգստացրել են, գիտակցությունից հանել են, որ կարողանան իրենց բժշկական մոտեցումները ցուցաբերեն։ Դե հետում եմ, բայց ոնց եմ հետում, չեմ հասկանում իմ հետանել, չեմ կարողանում։ Ու մտնում եմ ներս, դեռնից մտնում եմ Սաքոնային կողմից, պապ ջան էլ մի հատ ասա, ոնց ես առողջականը, դե ժամանակ ես լավ չէի զգում, բանես գում օրը, մի անգամից արդեն ինքը ինձ տալով հետ, հույս է հետ, ինքը ընձի կյասար վերականգնվեցի ես, նորից եկա իմ տեղը էլի, ամեն ինչ արդեն հասկանալի էր, ինչ-ինչոց հետո է, ինք ամեն ուղեղը տեղը, ամեն ինչը տեղը, դուխը տեղը։ Ծանր եմ տարել, բայց երբևիցե ցույց չեմ տվել այդ վարկյանների։ Մարդիկ կային հարցնում էին, ինչ ես կարծում, մնալու ես ծառայության, զորացրվելու ես, ոնց ես պատկերացնում քո շարունակական կյանքը։ Այդ ժամանակ ասել եմ, ես միանշանակ ծառայելու եմ, շարունակելու եմ ծառայությունս, որովհետև հենց այդ վարկյաններից ես ինքս ինձ հաշմանդամ չեմ համարել, հաշմված մարդ չեմ համարել և գիտակցել եմ, որ ինչ գնով է լինի, պետք է պայքարեմ, ոտքի կանգնեմ։ Վիրավորվելուց հետո այդ սկզբի մի քանի օրերը, անգամ ամիս չի ցկել, սենց ասեմ, նա շատ քիչ էր քնում, մակերեսորեն էր քնում ու վեր էր թերնում ամեն մի ձայնից, տենց շարժումից, ու այդ ժամանակ, երբ հրավառություն էր լինում, այդ ձայներից վեր էր թերնում, իրան թվում էր երևի ինչ-որ պատերազմական իրավիճակում այնքը։ Հենց առաջինը, որ ընտանիքդ հիշում ես, որ տղա երեխաներ ունես, ամենակարևոր տղաներ են, և դու, ոնց որ միշտ եղել եմ ես օրինակ իմ տղաներին առաջնահերթ, ասլեմ, այսինքն այդ դրական ուժեղ տեսակ օրինակը պետք է շարունակվի։ Եվ դա ավելի է ապրեցնում, դա ավելի է ուշ տալիս, որ ավելի հաստատուն լինես քո քայլերի մեջ և երբեք չեն կճվես։ Երեկո էր, զանգեց ու ասեց, որ ուզում է տեսնել ինձ, հաջորդ օրը մենք տալիս հետ գնացինք, չեմ կարա պատմեմ։
Մտանք ներս, բաժնի վարիչը դիմավորեց, քանի որ երևի հոսպիտալում եւ ավելի ճիշտ Հայաստանում առաջի ծանր վիրավորումով մարդներ, ով հաղթահարել էր դժվարությունները ու կենթանի էր մնացել։ Նրանք ինձ նախապատրաստում էին, ես չի ուզում լսեի ոչ մի բան, որտեվ հոգեբանորեն ինքսին տրամադրել էի այդ հանդիպմանը։ Մտան ներս, այնպես արտարոց զգացողություն չունեցա, այսինքն նորմալ սովորական ոնց ես խոսացինք, հետո միր կտրեցի բան, ու զգացի քույրերը իմ թիկունքում շշնջում են, որ լավ պահեց իրեն կինը, չխուճապի չմատնվեց, չլարվեց։ Այդ ժամանակ Սարգիս կապիտան էր, ես էլ ասեցի կապիտանի կինը մայոր է լինում, որտեղ մի անգամ մի տարեց զույգից լսել էի, որ զինվորական էին, ասեց, կինը միշտ մի աստիճան բարձր է լինում կոչումով ամուսնուց, ու ես ինքան լուրջ տենց երևի ասեցի, չգիտեմ, չխնդացի, ասեցի, բա մայոր եմ։ Իրանց մոտ դա կասկած առաջացավ, իմ դուրս գալուց հետո Սարգսին հարցրեցին, կինդ որտեղ է ծառայում, ասեց մեր տանը։ Հոսպիտալում պարկել եմ 28 օր, որի կեսը վերակենդանացման բաժնում եմ անցկացրել։ Իհարկե բավականին բարդություններով, որտեղ այդ օրերին բավականին լուրջ էին ցավերը, շատ էին ցավազրկում, ինձ անընդհատ որ այդ ցավերը ես չզգայի։ Եվ ես մեր բժիշկներին ամեն անգամ խնդրում էի գրվել տալ իրենց, այսպես մի խնդրում եմ շուտ ինձ տարեք հիվանդասենյակ, որ ավելի հանգիստ լինեմ։ Հիվանդասենյակը բերելու համար բժիշկների գնահատականով նա դեռ պատրաստ չէր, որտեղ ծանր էր վիճակը, բայց նա լարվում էր այդ ռեանիմացիայից։ Բժիշկը ոնց որ սենց պայման դրեց դեմը, եթե առանց ցավազրկման դու պատրաստ լինես վիրակապերդ փոխենք, քեզ կտեղափոխենք հիվանդասենյակ։ Նա ամեն ինչ արեց, ցավին դիմացավ, բժիշկն ասում էր, ես ինադու սենց մի քիչ ձգում էի, որ իրան ապացուցեի, որ դու դեռ պատրաստ չես, բայց ասեց ինձնից ուժեղ գտնվեց ու իրան տեղափոխեցին հիվանդասենյակ։ Արմինեն շատ շատ իրեն, չգիտեմ, ամուր է պահե, որովհետև դեռ հիվանդանոցում որ պարկած է, այդ ոտքերս բացում էինք, չգիտեմ, փակում էինք, բան շատ մասը Արմինեն էր անում ու ինքը բոլորը բաց էր, դեռ կարված չէր, անթամահատված այդ մասը ոտքերից, ձեռքերից, բավականին բարդ տեսարան էր, որտեղ ամեն օր չէր կարող տեսնել, բայց ինքը սենց շատ ուժեղ էլի։ Իսկ երբ որ տեսնում ես կողակիցդ արդեն քո հայտնված բարդ իրավիճակում ինքը իրեն ոնց է դրսևորում, արդեն ամեն ինչ ասած հասկանում ես, որ շատ բան, կարելի ասել 50 եւ ավելի տոկոս հաղթանակը կամ դժվարությունները առաջնահերթ ինքն է հաղթարել ու ինձ դուխ տվել, ինձ ուշ տվել, որ ես մեր իրավունք չունեմ հանկարծ նահանջելու։ Այնպես է պահում իրեն Արմինեն, որ իմ հետ ոչինչ չի պատահել ու ես շնորհակալ եմ, որ այդպեսին է վերաբերմունքը, որովհետև կարող է եւ ուրիշ ձև ընդունեին այս փաստը, ես ուրիշ ձև ինձ պահեի։ Հայրս այն ժամանակ ասում էր, Սաքո ջան, երեխեքդ քո տղաները ուզում են գան քեզ տեսնեն, բան ամեն անգամ փոխում էի խոսակցություն, պապտի ասում էի, լը պատրաստ չեմ, բան, որովհետև հենց երեխեքի թեման որ գնում էր, թուլանում էի։ Միակ բանն այլ է, որ ինձ խանգարելա, որ թույլ եմ զգացել, դե որտեվ չգիտեմ, չէի ուզում երեխեքս ինձ տենց տեսնեին, ցավ էի ապրում, բայց եկավ այն պահը, որ արդեն չէի կարա, արդեն հնարավոր չէր էլի ցկել, որտեվ ասեց պիտի գան, արդեն գալիս եմ, վերջ։ Եկան տղաներս, եկան հիվանդասենյակ, այն ժամանակ փոքր էին, բայց ես շատ ահավոր թույլ էի ինձ զգում, որովհետև չգիտեմ, տատիկը միշտ ասում էր, պես պատրաստ եք, որ ասենք չհուզվեք, բան, բայց ես ասում եմ, հա ինչ է եղել, որ բայց դա ավելի շատ չգիտակցելուց էր գալիս, ոչ թե ասենք մտած պատրաստական լինելուց, էլի։ Ուրախ մտանք ժպտալով, տենց ու պապան ինձ էր իրան, բան, որ ասենք ոչի բան չի եղել, մտանք նկարվեցինք։ Էկան մտան սենյակ, ես ամեն ինչ ես կատակի տվեցի, հումորի տվեցի, բան ասի, հուսա պապայի ոտերը, չգիտեմ, կնոպկով կլնի, կսխմիկ երկարիք կարճանա, բայց իրանք շատ ուժեղ գտնվեցին, ոչ թե ուժեղ, շատ ուժեղ,
տղաներից այդ վերաբերմունքը պահվածքը ինձ անմիջապես ինձ 360 աստիճան փոխեց ու այն որ մի փոքրիկ թուլացել էի, մի անգամից լծվեց ուժով։ Փառք է տալի, ասում է, փառք ես Աստված ջան, կենթանի ա ու վերջին, ուրիշ ոչ մի բան։ Այդքանով ես բավարարում եմ։ Ինքը 20-ը 4 օրն էր, 23 երրորդ օրը ասում է, ինձ ասա թո դուս գրեն այդ ամտո։ Այ ցավը տանեմ, ախ ամբերի բուժումները ստանում, բանեն անում, բերևասկային անում, չէ որ չէ, կպավ, այնքան կպավ, մինչև 27 օր, պարգես 27 օրից հետո արդեն դուրս գրեցինք տարանք տուն։ Սկսեց իրա մարզումները անմիջապես։ Ինձ ես պապ գնա կանտել բան բերը, սկսեց պարապմունքը, բերեցինք տունը, մանեշ սարկեցինք, ասում էր, որ ես դեմ բանանեմ քայլեմ, այս ենց էլ կարամ քայլեմ ասվեր ու իրան բաներ ամշում, շատ եծևի մարդ չկա։ Ընդամենը մեկ ամիս, երևի ամիս ու կես անց, արդեն մեր շատ սիրելի Գինոսյանը, որ մահացավ վերջերս, ինքը կանչեց արդեն պրոթեզարան, ոտքերի չափերը վերցրեցին և սկսեցին պրոթեզներ արդեն պատրաստել սկզբից։ Սրունկիս պրոթեզը, հետո ազդրինս։ Պարոն Գինոսյանը հետը խոսեց, հույս տվեց, ներշնչեց, որ պիտի քայլի։ Դրանից հետո գնաց, որից բուժումները շարունակի և սկսեցինք արդեն պրոթեզավորելը, առաջի ուսումնամարզական պրոթեզները, որ պիտի իրան դնեին։ Քիչ-քիչ սկսեց ոտքի կանգնել, քանի որ ուներ մեկ ձեռ, ստիպված էր մի ձեռնափայտով քայլել։ Շատ-շատ դժվար այլ է պրոթեզներով քայլելը, որովհետև ես նաև ունեի ձեռքի խնդիր ամպուտացված և չէի կարողանում երկու հենակներով կանգնել կամ բռնվել, կարողանալ հանգիստ քայլերը մարզվել, պարապել, մինչև անգամ կանգնելը մեջքի ցավով, ոտքերի ցավով բավականին բարդ է եղել, եղել է հիասթափություններ, ավելի շատ կճվել եմ, ասել եմ հնա, ես ինքս իմ մեջ եմ, բայց այդ բոլորը վերլուծել, գնահատել երբևիցե չեմ արտահայտվել, բայց իմ մեջ անընդհատ ոնց որ հարց է դալ, կարողա՞ չկարողանա, որտեվ ցավեր ուրիշ ձևի, ցավեր չէի կարողանում հաստատուն կանգնել ու անընդհատ ոնց որ չէր մեղմանում, բարդությունները շարունակվում էին, զանգում էի բժշկին Գինոսյան, ասում եմ, Գինոսյան, բայց սենց պիտի լինի ցավերը, ախր չեմ պատկերացնում, բան, հետո մեջ ու դուրս էի անում, թաթը հարմարեցնում էի, հետո զգացի ավելի հարմար դիրքով ընկավ, ոնց որ հույս էր արդեն արթնանում ու տենց դժվարություններ հաղթահարելով Էտապ-էտապ աստիճանաբար գնացել եմ առաջ։ Մոտ մի ամիս, երկու ամիս հետո սկսեց արդեն առանց ձեռնափայտ քայլել, քանի որ իրականքի ուժը այնքան ուժեղ էր, որ կարողացավ նույնիսկ երկու-երեք ամիս հետո երկու ոտքի վրա առանց ձեռնափայտ, առանց մեկի օգնությամբ քայլել։ Երբ հոսպիտալից եկա տուն, այդ օրերին տեղեկացա, որ պաշտպանության բանակի հրամանատարը ուզում է այցելել տուն և արյության մեդալ, Արցախի արյության մեդալ բերի ինձ տա։ Այդ օրերին ես պրոթեզ չունեի, դեռ չափման պրոցեսում էին, ընթացքի մեջ է և հետախուզության վարության պետի հետ, Արշակ Կարապետյանի հետ, իրենք եկան մեր տուն և արյության մեդալ ինձ տվեցին, ես ինքս ինձ շատ էի վատզգում, շատ-շատ էի վատզգում, որ զինվորական լինելով նստած դիրքով, չգիտեմ, խրախուսել կամ մեդալ տալը
չէի կարողանում այդ մտքի հետ հարմարվել եւ այդ ժամանակ միջև անգամ խոստացա, որ հաջորդ պարգև ստանալուն, որովհետեւ այդ ժամանակ նաեւ տեղեկացա, որ Հայաստանի նախագահի կողմից եւս պետք է արիության մեդալ ստանամ, խոստացա, որ հաջորդ պարգևը ստանալու ժամանակ պետք է արդեն իմ ոտքերի վրա կանգնած միջև անգամ քայլերով առաջանամ եւ զեկուցելով դաստանամ հարիվ զինվորականին, որը տեղի ունեցավ նոյեմբեր ամսին հետախուզության օրվա հետ կապված, բայց ընթացքում շատ մարզումներ է իրականացնում, ես ինքս իմ առջև խնդիր էի դրել, որ ինչ գնով է լինի պետք է քայլեմ, երբ պրոտեզները արդեն ունեի, կրում էի, կանգնում էի, հաշված րոպեներ հետո մեծ ջերմություն, տաքություն էր գալի, եռում էր, ոնց որ օրգանիզմս չէր ընդունում օտար մարմիններ վերջի վերջո, չէի հանում, նստում էի, հանգստանում էի, կամ ոտքերիցս լինում էր, հանում էի, նորից շտապակնում էի, բավականին տենց բարդություններ հաղթարելով, որովհետև դա երկար ատևել, աստիճանաբար քայլ գնացել եմ առաջ եւ արդեն հետախույցյան օրվան նվիրված այդ միջոցառման ժամանակ ես ինքս արդեն կանգնած պաշտպանության մեր նախարարին այդ ժամանակ Սերյան Օհայանն էր, ինքս իմ քայլերով առաջացել եմ իր մոտ, երբ ինքը տեսավ ես քայլերով գնում էի, ինքը զարմացած էր, շատ զարմացած էր ու ինքը կանգնեց ու ինձ չխանգարեց, թողեց ես առաջանամ իր մոտ, որովհետև նկատում էր էլի բարդությունները պրոթեզով, եւ զեկուցեցի, ասեց Սարգիս ջան, մի հատ թույլ տուր քեզ, կկախառնեմ, գրկեմ քեզ, համբուրեմ, գրկեց, համբուրեց, հուզվեց, միջև անգամ աչքերի ծերևում էր դա, եւ այդ ժամանակ ես ինքս ինձ լավ զգացի, որ կարողացա թեկուզ կարճ ժամանակում հաղթարած լինել, որտեվ դա առաջի հաղթարումներից մեկն է եղել, մեծ հաղթանակ էր։ Վիրավորվելու ժամանակ կոչումով եղել եմ կապիտան, չի ընդհատվել իմ ծառայությունը, շարունակվել է ծառայությունը, մինչև անգամ ասեմ ավելին, հրամանատարաշտաբային ֆակուլտետում եմ սովորել, գնդապետի դասընթացներ եմ անցել հրամանատարական, այս պահին նույնպես իմ ոլորտում, հետախուզական ոլորտում շարունակում եմ ծառայությունը, կոչումով փոխգնդապետ։ Այի, դիմադրի, ապրես, ապրես, դինա ցինգաթը մենք ուն արագ անենք։ Հաճախ եմ լինում ծառայությանս բերումով մարտական դիրքերում, տարբեր զորավարժությունների ժամանակ եմ ներկա գտնվում, նպատակը նա է, որ իմ փորձով, իմ գիտելիքներով, իմացած ճանապարով կիսվեմ մեր նոր տղաների հետ, ինչով կարողանամ միտանել լինեմ իրենց, եւ ամենակարևորը իրենք տեսնելով, որ ես ինքս զինվորական լինելով եւ վիրավորվել եմ, ասենք 7 տարի առաջ, բայց միջև հիմա էլի շարունակում եմ ծառայությունս, իրենց մոտ դա շատ բան է փոխում, տեսնելով, որ սպայի կերպարը ոնց է լինում, նաեւ իրենք են ոգեշնչվում, իրենց օրինակ եմ ծառայում իմ կատարած քայլերով։ Ամենակարևորը, որ խմբի ներսում դուք ձեր դաշնակ պիտի լինեք, նվիրված պիտի լինեք մեկը մյուսի համար, պատրաստ լինեք խնդիրը կատարելու ցանկացած գնով, երբեք ընկերոջը մենակ չթողեք։ Երբ վիրավորվեցի, խորը գիտակցում էի, որ հաշմանդամություն, երբ որ ձեռք ես բերում, սպորտը շատ կարևոր նշանակություն ունի, որտեղ պետք է բացի քո հոգու ուժեղ լինելուց, պետք է նաև ֆիզիկական մարմինդ ուժեղ լինի, պետք է կոպված լինի, որ ավելի հեշտությամբ հաղթահարես ցանկացած խնդիր, գիտակցելով ընտրեցի նորից սպորտի ճանապարհը, եւ ես ուղղակի առողջ ապրելակերպի հետ եմ չգնացի, որովհետեւ զինվորական լինելով, տարբեր դժվարին պայմաններ հաղթահարելով, այդ հաղթողի
չգիտեմ, կերպարը, որ միշտ տեսել ենք մեր ազգի մեջ, մեր բանակի մեջ, ես ուզում էի նաև արդեն կոնկրետացնել ինչ-որ սպորտաձև մեջ, շարունակեի, որ ցույց տայի, կարելի է նաև հաղթել այս վիճակում։ Ռեկորդ կշռաքարի բարձրացումներ, փորձում էի տարբեր բաներ էի փորձում կատարել եւ ուզում էի այնպեսի բան անել, որ իրականում տեսանելի լիներ բարդությունը, այսինքն ես կարող էի նստած դիրքով կշռաքար բարձրացնել, դա այն տեսանելիությունը չէր լինի, որտեղ ամբողջ խնդիրը ինչու՞ն է, որ երբ որ պրոթեզների վրա ես կանգնում, ինքդուրին կռանում ես, վերցնում ես, բարձրանում ես, առաջինը պահում ես քո հավասարակշռությունը, բալանսը, որ չընկնես, ու բարձրացնում ես, փորձում ես բարձրացնել։ 32 կիլոգրամանոց կշռաքարը բավականին ծանր է եւ առանց ոտքերի հրման, այսինքն միայն ու միայն ժիմ կատարելով 13, 14 անգամ, հիմա մինչև անգամ կարող է 20 անգամ բարձրացնում եմ, իսկ դա բավականին լուրջ է եւ ոչ մի տեղ չեն կարողանում։ Քանի որ իմ մոտ 3 վերջույթ է բացակայում, ամենա հարմար տարբերակներից մեկը բազկամարտն է, որ մեկ ձեռ բազուկ ունեմ եւ մեկ բազկով կարող եմ արձվել եւ մրցել։ Եվ այդ ժամանակ, որ արտավազդի հետ ծանոթացա, որ ինձ մարզում էր, պայմանավորվեցինք, որ կանչեց, գնացի մարզասրահ, առաջին հարցերս իրեն եղել է, որ արտասել եմ կստացվի ինձ մոտ պրոֆեսիոնալ սպորտը, որտեղ առողջ ապրելակերպի համար ուղակի չեմ մարզվում։ Ասել է, քեզանից է կախված, տվյալները շատ լավն են, ու արդեն առանց բացակայելու գիշերով զոր մարզումներով ամեն ինչ արել է, միջև անգամ ցավեր եմ ունեցել, քանի որ մեկ ձեռք է եղել եւ մեկ ձեռքով ամբողջ քո առօրյան, ամբողջ քո օրը ինքը բավականին մեծ նագրուցկա է վերցնում, հաց ուտելուց բնած, միջև անգամ գիշերը քնելուց, պտտվելուց աշու ծաղկով, լրացուցիչ մարզվում է, մեքենա վարել, բան ձեռքս չէր վերականգնվում, ցավերը շատ էին, բայց բոլորը անտեսել եմ, որովհետև նպատակ ա եղել իմ առջև, պետք է հաղթեմ, պետք է ցույց տամ ինձ այս ոլորտում նաև։ Այդ ժամանակ հաշմանդամային Հայաստանի առաջնություն բասկամարտի չէր անցկացվում եւ միանգամից խնդիր է եղել միջազգային ասպարեզում, Եվրոպայի առաջնություն կամ աշխարհի առաջնությունում հաղթող ճանաչվելու համար։ Հայ վիրավոր հերոսներ հիմնադրամի հիմնադիրները Ռազմիկը եւ Քրիսը, երբ հանդիպեցինք, խոսեցինք, հենց առաջին օրվանից իրենք պատրաստականություն հայտնեցին, որ լինեն իմ կողքին, հովանավորեն իմ մրցաշարերը գնալը, գալը, որը կատարում էր բարձր, շատ բարձր մակարդակի վրա։ Համագործակցությունը սկսվեց Սարգսիսի հետ, պաշտպանության նախարարությունից այնտեղից տվեցին Սարգսիսի տվյալները, հովանավոր հանդես եկանք, որ Սարգսիսը գնա աշխարհի առաջնություն, ու առաջի անգամ հանդիպեցինք Սարգսիսի հետ, ես այդ առաջի հանդիպումը շատ տպավորված էի, որովհետև Սարգսիսի մեջ շատ մեծ էներգիա կար։ Առաջարկեցին, եթե դու դեմ չես, կարող ես նաև լինել մեր հիմնադրամի անդամ, որովհետև դու ավելի լավ ես պատկերացնում հաշմանդամային ոլորտում զինվորների մասով եմ ասում, վիրավոր զինվորների մասում, որտեղ ինչ խնդիրներ կա, որ առաջ քաշես այդ հարցերը, ես համաձայնվեցի, որովհետև նկատել էր իրենց աշխատանքը, իրենց մաքուր աշխատանքը եւ մեծ աշխատանքը, համաձայնվեցի եւ այդտեղից ավելի խորացավ մեր կապը։ Եվ առաջին իմ հենց փորձությունը եղել է աշխարհի առաջնությունում, որտեղ 4-րդ հորիզոնականը զբաղեցրեցի, բայց բավականին ուժեղ, ինչև անգամ դրա առաջի տարին ինքը հաղթող էր ճանաչվել այդ տղան, ու որ հաղթեցի, բայց ընդհանուր տեղ չզբաղեցրեցի։
երբ մասնակցում էի միջազգային մրցաշարերի, Եվրոպայի առաջնության, աշխարհի առաջնության հաշմանդամային բազկամարտի, այդ տարիներին Հայաստանից միակ մարզիկն էի ներկայացնում հաշմանդամություն ունեցող, ինքս իմ մեջ ցավ էի ապրում, որ ինչի համար Հայաստանից մեկը լինի, թիմ ներկայացնենք, մեծ կազմով գնանք, ու երբ նայում էի հարևան պետություններին, գալիս էին 30 հոգով, 100 հոգով, 50 հոգով, ավելի էր կրկնապատկվում, եռապատկվում է ցավը, որովհետև չէի կարողանում։ Այդ ժամանակ մինչև անգամ մարզիչս հետ, որ քննարկում էինք բան, խոսում էինք այդ թեմայի շուրջ, ասում էի, պիտի լինեմ աշխարհի կամ Եվրոպայի հաղթող և բացենք ինչ-որ մի հատ սպորտային կարույց, որ ինքից կլինի մարզասարան, որտեղ կմարզվեն ինպես կամ նմանատիպ հաշմանդամություն ունեցող մարդիկ և կունենանք մեր թիմը, հետագայում, որ ավելի ուժեղ թիմով, մեծ թիմով հանդես գանք նմանատիպ մրցաշարերին, այդտեղից է գաղափարը ծնվել։ Բոլոր այդ մարզասարանները, որտեղից ես օգտվում էի, իրենք հարմարեցված ոչինչ չունեին։ Առաջինը մաչելության առումով բավականին շատ աստիճաններ կային, բարձրանալ, իջնել, բարդություններ կային, բայց այդ բոլոր բարդությունները ես դրել էի մի կողմ, որտեվ նպատակի համար էի գնում, ամեն ինչ անտեսում էի։ Եվ առաջի նաև եղել է խնդիրնա, որ պետք է մենք ունենանք մարզասրահ, որը պետք է լինի հարմարեցված։ Հայ վիրավոր հերոսներ հիմնադրամը ուզում էր ինձ ձեռքի պրոթեզ գներ, ես ռազմիկին ասի, ասի ռազմիկին, եթե այդ գումարը պետք է տանք հիմա պրոթեզ անենք, ես օգտագործեմ, բայց այդ մեկ ձեռքը կարա հազարած ձեռքերի պիտանի լինի, հազարած ոտքերի պիտանի լինի, խնդրեցի ասի, եթե նարվում է, այդ գումարը ուղորդենք, մարզասարքերը առնենք և մեր մարզասարահ ունենանք, որտեղ կմարծվեն հարյուրավոր, հազարավոր հետագայում մարդիկ։ Չնայած ռազմիկը սկզբից ասեց, դե քո համար ենք ուզում անենք ինչ-որ մի բան, բայց համաձայնվեց նաև այդ գաղափարին և այդ գաղափարը իրագործեցինք։ Ոսկան Մարգարյանի հետ, իմ լավ ընկերոջ հետ, ով նաև մեր ֆեդերացիայի մարզիչներից է հանդիսանում, անընդհատ պրպտումների մեջ էինք, տարբեր տեղեր էինք գնում, տարբեր տարածքներ էինք նայում, որ վարձակալեինք և ունենայինք նախնական այդ մարզասրահը, որը կծառայեր այդ նպատակի համար։ Մենք Մալացիա Սեբաստիայում գտանք մի տարածք, մենք մեր ընկերներով վերանորոգեցինք, բավականին կոսմետիկ աշխատանքներ կատարեցինք։ Հիշեցրեք, 24 ժամ աշխատել ենք։ Մտա տես հասկման սարքեր կար, երբ սարքի ստունն էր լինում, եկե ժամը 4-ին զանգում էր։ Ապեր, գնացեք քնեք երիքը։ Դե չէ, քնել չկա, պիտի անենք, պիտի հասցնենք։ Եկե մի ժամ հետո կանգնում էր, դե որ դուք չեք քնում, ես էլ չեմ քնում։ Գալիս էր, հետ ես նստում եմ մինչև առավոտ, հետո գնում ենք գործի, նորից գալիս ենք երիկուն։ Ասում էր, դե լավ չեք շուշա թթել, ապեր։ Մի ձեռով շուշա թթում էր, այստեղ կարող եմ ես ինձ ձեռով զամասկեն քսեմ։ Կսում է իր ձեռով, այսա որ լավ է, այստեղ նոր լավ է։ Ես բոլի ռեզիները չենք շարել, ասենք շարեցինք 2 հարկ գիրար վրա, ասենք 2 մետր երկարությամբ։ Պրոթեզները հանում էր, նստում էր, պարկում էր, տենց հանգստանում էր, հետո նա ցակնում էր, տնջալ չկա, բան չկա, ինք հետ տեսակը չի։ Մեր նպատակների մեջ կային, որ պետք է ձևափոխենք մարզասարքեր և հատուկ հարմարեցված պատրաստել տանք մեր հաշմանդամություն ունեցող մարզիկների համար, մենք նախապես այստեղ գծագրել էինք, պատկեր ունեինք, ինչ ենք ուզում և գնացինք այնտեղ Բելարուսիա, այս լեգենդ ջիմ արտադրող այդ մարզասարքերի այդ գործարան կոչվածը, այնտեղ իրենց ինժիներների հետ նստել ենք, քննարկել ենք, ոնց անենք, որ անվասայլակով ինքը կարողանա հեշտությամբ գա, առանց անվասայլակի վրայից տեղափոխվելու մարզասարքի վրա, ինքը հենց անվասայլակի վրա լինելով կարողանա լիարժեք մարզվի ու պրոֆեսիոնալ մարզասարքերի մասին ախոսքը և բավականին տարբեր վարժություններ կատարող մարզասարքերի փոփոխություններ են կատարել։ Որոշեցինք բացել Հայաստանի Հանրապետության Հաշմանդամային Սպորտի Ֆեդերացիա հասարակական կազմակերպությունը։ Մենք կոնկրետ ուղղվածություն
չտրեցինք մի սպորտաձևի, ասենք բասկամարտի կամ չգիտեմ ես ինչ սպորտաձևի, նպատակը նաև որ ինքը բոլոր հաշմանդամություն ունեցող մարզաձևերում, որտեղ որ մենք կարողանանք օգտակար լինել, պիտանի լինել եւ զարգացնել սպորտը, դրա համար իսկ որոշեցինք հենց կոնկրետ հաշմանդամային սպորտի ֆեդերացիա բացել Հայաստանի Հանրապետության։ Եվ բացեցինք, արդեն գրանցել տվեցինք, ես ինքս եւ մեր ընկերները հաճախ գնում ենք հոսպիտալներ, նոր վիրավոր տղաներ, որ լինում էին, գնում էինք իրենց ոգեշնչելու, իրենց ասելու, որ իրենց կողքին ենք, ասելու, որ պետք է շուտ այս վիճակը հաղթարես եւ միանաս մեր շարքերը։ Սարգիսը զրուցել էր բավականին թվով հաշմանդամություն ունեցող տղաների հետ, այցելություններ կատարել եւ բոլորին արդեն ասում էր, որ սենց պլաններ ունենք, նախագիծ, որ պետք է կյանքի կոչվի եւ բոլորդ կապչունի, որ հաշմանդամեք, ձեր կյանքը դրանով չի սահմանափակվել, դուք նոր կյանք պիտի մտնեք, նոր քայլ պիտի անեք։ Ու ամսի մեկից արդեն հավաքագրած որոշակի քանակությամբ հաշմանդամություն ունեցող մարզիկներ արդեն այցելեցին պարապմունքների մարզումների։ Մարդիկ կային պրոտեզներ ունեին, պրոտեզներ չէին կրում, գնում էի հենց ինչ անգամ իրենց տուն, իրենց մոտ հանում էի պրոտեզս, հակում էի ցույց տալի, որ հնարավոր է, նորից իրենց փորձում էի այդ վիճակից դուրս բերել, նորից բերել մեր շարքերը։ Շատ նման դեպքեր կան եւ իմ օրինակին հետեւելով բավականին մեծ արդեն զին հաշմանդամներ, նաեւ ոչ զին հաշմանդամներ, հաշմանդամություն ունեցող մարդիկ համախմբվում էին իմ շուրջը եւ դառնում էինք մեծ թիմ։ Այս պատերազմի ժամանակ, երբ տագնապը եղավ, Արաբոցյան շատ շուտ էր զորամաս անմիջապես գնացի, դե արդեն պարզ էր, որ բարդ իրավիճակում ենք, պատերազմ է, իրական պատերազմ է, եւ առակարակ արդեն դե բնական է ջոկատները, խմբերը պատրաստվում էին, որ մեկնեին արդեն Արցախ, ես համակարգում էի իմ ընկերների, Սփյուռքի, այստեղի ընկերների օգնությունները, ինչ որ բերում էին կամ ինչ լինում էր զորամասում, անմիջապես դնում էինք մեր մեքենաները եւ ճանապարհում էինք հենց կոնկրետ առաջնագծերը, որտեղ որ մարտերեր են ընթանում։ Նրա բոլոր մարտական ընկերները Արցախում էին ու հնարավոր չէր հեռվից հետևել։ Ես վստահ էի, բայց երևի ինչ որտեղ որպես կին ասում էի, դու երևի չես կարա այդ պատերազմի մեջ դժվար կլինի զուտ իրա այդ կարգավիճակից ելնելով, բայց եւ չէի էլ փորձում հետ պահեի նրան։ Նա ասեց, ես թիկունքում կլինեմ, թիկունքից թեկուս կոգնեմ, պարտադիր չի առաջնագից գնամ։ Ես երևի ոչ թե դեմ չէի, այլ մտածում եմ, որ պետք է գնա, իրա ներկայությունը ինչ որտեղ տղաներին ավելի դուխ կտար, ասենց ասեմ, ու այդպես էլ եղավ։ Բաբայան Կարենը մեր կամբատներից էր, իմ մանկության նաև ընկերներ, այդ օրը խաբարը լսեցի, որ զոհվել է, նախ չէի ուզում հավատալ, բայց հենց այդ օրն էր, որ չգիտեմ, ասի գնամ փորձեմ այնտեղ պիտանի լինել, չգիտեմ ինչ որ ապրումները, նաև գիտակցում էի, որ իմ գնալը բավականին բարդ է, որովհետև շատ դեպքերում միջև անգամ կարող եմ խանգարել այդ իրավիճակներում։ Քերուս տղային զանգեցի, ասացի, արի որ բան անենք, միասին գնանք, հետս մի օքի լինի։ Ես իմ սեփական մեքենայով որոշեցի գնալ, միջև անգամ կարող եմ մեր մեքենաներով գնալ զորամասի, բայց իմ մեքենայով այդ ժամանակ արդեն զորամասի հրամանատարի, ով պարտականությունները կատարում էր, խնդրեցի, որ գործողում ձևակերպեն ու ես գնում եմ, ու էդի շատ արագ, եւ շատ արագ, միջև անգամ մեքենան շատ արագ վարելով գնացինք, գտնվել եմ հենց թեժ կետերում, այն
վայրերում, որտեղ կրակ էր, մարդ էր վարվում առաջնագծում, վիրավորներին շատ արագ իմ մեքենայով տեղափոխում էի հիվանդանոց կամ գոսպիտալ, նորից վերադառնում էի, մարտական խմբերի եմ ուղեկցել, իրենց կողքին եմ եղել, ղեկավարման այդ պլանավորման այդ բոլոր բաներին եմ մասնակցել, այսինքն ոչ մի բանով ինձ զերծ չեմ պահել, քարին տակ մտնող այդ տարածքում իմ մեքենայի վրա, որտեղ նաև ես էի կանգնած, մինչև անգամ իմ մեքենայի մեջ այդ պահին փորձում էինք, վիրավոր տղա ունեինք, նստացնել մեքենան, պարկացնել մեքենան, որ ես շուտ միջացնեի հոսպիտալ, կասետային արկով այդ ժամանակ հարվածեցին, ամբողջությամբ մեքենաս վնասվեց, մի փոքրիկ վնասում մինչև անգամ ես ստացա, ու ինձ այդ ժամանակ արդեն տեղափոխեցին հիվանդանոց, հանրապետական հիվանդանոց Ստեփանակերտի, և երկու օր հետո ինձ տեղափոխեցին արդեն Երևան։ Այս պատերազմից հետո, քանի որ գիտեի ամպուտացված տղաների թիվը և գիտեի ինչ բարդությունների առաջ են իրենք կանգնելու, մեր հիմնադրամի միջոցով, Հայ վիրավոր հերոսների հիմնադրամի միջոցով քննարկեցինք և ուզեցինք մի հատ փոքրիկ կենտրոն բացել, վերականգնողական կենտրոն, որտեղ առաջնահերթ ես իմ օրինակով իրենց կօգնեմ, և ամենակարևորը պետք է լավ թիմ ձևավորենք և կարողանայինք այդ տղաներին այդ վիճակից դուրս բերենք։ Եվ այդպես էլ եղավ, բացեցինք Հայ հերոսներ վերականգնողական կենտրոն, որը նաև պատկանում է մեր ֆեդերացիային։ Ամպուտացված տղաներ, տարբեր հենաշարժողական խնդիրներ ունեցող, հիմնականում այս պատերազմում ձեռք բերած այդ խնդիրներով տղաները գալիս են մեզ մոտ։ Եվ ամենակարևորը նաև, որ շատ կարճ ժամանակահատվածում, այսինքն ընդամենը 3 շաբաթ, 2 շաբաթ կամ 4 շաբաթ տևողության վերականգնողական մարզումների արդյունքում իրենք ոտքի են կանգնում, գալիս են անվասայլակի վրա, երկու ոտքից, ասենք ազդրից ամպուտացված տղաներ, միջև անգամ դրսում, այլ երկրում վերականգնողական տարբեր կենտրոններ այցելած մարդիկ, գալիս են անվասայլակով մեզ մոտ, 3 շաբաթ հետո իրենք արդեն քայլում են, 4 շաբաթ հետո, 5 շաբաթ հետո արդեն առանց ձեռնապայտ են քայլում, իսկ դա, չգիտեմ, բավականին լուրջ արդյունք է, և երբ որ տեսնում ես իրանց աչքերում այդ վստահությունը, արդեն որ ինքը տեսնում է, կարողանում է կարճ ժամանակում հաղթարի, ամեն ինչ է ինձ համար, մեր ֆոնդի համար, մեր ֆեդերացիայի համար։ Մենք դիմել էինք քաղաքապետարան, որ մեզ տարածք հատկացնեին, և տարածք հատկացրեցին Կացայատունա, ինքը ճիշտ է անմխիթար վիճակում է գտնվում, կարելի ասել հիմնովի դա վերակառուցվում է, ընդամենը պատերն է մնում, և այդ պատերն էլ ամբողջությամբ ուժեղացվում են։ Մեզ տարած հատկացրեցին մեր ֆեդերացիային, և մեր հիմնադրամի միջոցով, հիմնադրամը ամեն ինչ անելով, այդ գումարը ձեռք է բերել, և այս պայդրությամբ շինարարություն է ընթանում մեր նոր մարզասրահում, այնտեղ կլինի արդեն 2 հարկանի մարզասրահ, մոտավորապես 280-280 քառակուսի ամեն հարկում, մոտ 600-ի մոտ կլինի, որը ծառայելու է հաշմանդամություն ունեցող բոլոր մարդկանց համար, ովքեր ցանկություն կհայտնեն հայտնվել մեր թիմում և գալ մարզվել։ Սարգսի աչքից ոչ մի բան չի վերելու։ Ընդդենք պատանգ շինարարությունը, ասում այդպես, այս անգամ ստեղ արդեն էսի արածա, այնդի էսի չկար էսի արածա մալադեց։ Ինչպես միշտ ինձ աշկը միշտ տերմ, ասում այս փոսը ոնցով փոքր է, չհապում եմ բան, ասում մի ճիշտ լավ կլին, որ մեծ ասնենք, ասենք տեղել է էլ, ասենք ամեն ինչը, ոնց աշկը վրաս տերմ։ Ես ինձ չեմ ընդունում հաշմված մարդ, ես չեմ համար, ես մինչ այսօր ու շարունակություն էլ այդպես լինում, ես չեմ ընդունում ինձ հաշմված, ես ինձ ընդունում եմ, ինչպես եղել եմ առաջ, նույնը հիմա, ամենակարևորը կյանքում, հոգով,
հաղթահարելն է հաշմանդամությանը։ Երբ որ դու հոգով, գաղափարով չես ընդունում դա, ուրեմն երբեք դու հաշմանդամ չես լինի։ Որովհետև կարող է փոքրիկ ընդամենը խնդիր ունենաս, բայց դու քեզ ուղեղով դու ընդունես, որ դու խնդիր ունես, դու սա սենց է, դու արդեն իրականում կլինես հաշմանդամ։ Բայց մենք, ես եւ մեր թիմը, մեր ընկերները, որ հիմա մեր շուրջը հավաքված են, ոչ մեկ նման կերպ չի մտածում։ Հանդիպում խնդրեցի եւ հանդիպման ընթացքում արդեն ավելի մոտիկացանք, սկսեցի հաճախել վերականգնողական կենտրոն։ Ավստրիայից ես զանգեցի Սարգսի, Սարգսին ստրից խորհուրդներ տվավ ինձ, որ ոնց անեմ, ոնց գամ հասնեմ իրաց վերականգնողականը, ու տենց եկա, ես ասա իր մոտ։ Վերականգնողական եկա, եկել եմ ես սալակով, էլեկտրական սալակ ունեի։ Եկել եմ ստեղ, երկրորդ օրը Սարգսի ինձ ասեց, որ դրանից պիտի հրաժարվես։ Ուտենց ես հրաժարվեցի։ Կայլասկով եմ ունում, գործը յարում եւ այլն, բայց չէի հելում պրոթեզների վրա։ Քանի անգամ ինքը զանգեց, արի, միշտ հրավիրում էր, լավ հիշում եմ, 3 ամիս իրար հետևից զանգում էր, ասում է կգամ չէի գալի։ Վերջում տեսա չէ, որ տարան ասեցին պետք է օպերացիա անեն կամ բլի քայլես։ Ճիշտն ասած հրաժարվեցին օպերացիայից, Կայլասկով ես մտել։ Մի ամիս չկա հլը, արդեն Կայլասկից ես ամսելեմ Խադունոկին, Խադունոկից Փեդրին, հիմա էլ արդեն կարելի ասել առանց Փեդրի, դա սաղ Սարգսի Ստեփանյանի շնորհիվ է։ Հոկտեմբերի 28-ին մինամյոտից 120 մմ-ից ոտքերս կտրվել են։ Սարգսի հետ ծանոթացել եմ հիվանդանոցից դուրս գրվելուց հետո, ինքը որ այցելել էր վիրավոր զինվորներին, մեր տուն էլ եկավ։ Վիրավորվել եմ ԱՏՍ-ի հարվածից հոկտեմբերի 28-ին, երկու ոտքս ամպուտացրել են։ Ծանոթացա հետը, դեռ պրոթեզներ չէին դրել։ Բայց հետո պրոթեզներս դրան, եկամստե արդեն դես մոտիկից շփվում հետը, ոնց որ ոքը շնչել եմ ես սաղես։ Ինքը մեծ ուժ է հաղորդել ինձ ու մնացած մեր տղերքին, ես վստահ եմ, որ պետք է առաջ շարժվենք եւ հաշվի չառնենք, որ ինչ հատ տեղի ունեցել մեզ հետ։ Առաջնորդ եմ ես առաջնահերթ պատկերացնում, որովհետեւ դա ուղղակի խոսքեր չեն, դա գործ է, հենց կոնկրետ գործի արդյունք է, որ մենք բոլորս էլ իր շրջապատում գտնվող բոլորս էլ, բոլոր մարդիկս էլ տեսնում ենք այդ ամեն ինչը։ Ամեն մի մարդուն ինքը անդառնում է, որ ես աստիճանը որ իշտում ենք, դասում ես, ոնց դիր, ոնց ինչի։ Փորձում ենք, ինքը անում ենք այդ դից փորձում ենք։ Այդ դեմից բնականա չիլնում, հետո արդեն կամ հասկանած ընտելանում ենք։ Պրոթեզներ որ հակել եմ իր խորտներով, ասենց մաքսիմալ փորձել եմ լսեմ, ըմբռնեմ, որ կարողանամ իր ասածներով անեմ, իր անցած փորձը ես կարողանամ ձեռք բերեմ, որ ես կարողանամ քայլել նորմալ, ու քայլելու ընթացքում էլ ստեղը վերականգնողական ժամանակ ինքնին շատ կողս կանգնելա խորտներ ատվել, որ ես ինձ ձև։ Մենք աշխատանքներ ա կատարում, ես մարդկանց ա ոտքի կանգնացու, որ զարմանում ես էլի։ Ուժեղ, կայուն, ճկուն, մյուս տեսակներ, ասենք հայրենասեր, այս այն աշխատասեր, այդ բոլորը կա, դե չի։ Այս կա մի հատ ուրիշ տեսակ մեջը, որ դրան բնորոշում չկա։ Էնպես ա, որ Սարգսին չես կարա դու օգնես, ավելի շատ Սարգսից դու կարող ես սպասել օգնություն։ Ընկճված մարդկանց, թույլ մարդկանց բերենք մեր դաշտ, բերենք այն հարթակի վրա, որ իրենք տեսնեն ամեն ինչ կարողանան անեն, որ իրենք տեսնեն, որ անհնարին ոչինչ չկա։ Իմ նպատակը դա է, որ ինչքան հնարավոր է, ինչով կկարողանամ լինեմ այդ մարդկանց կողքին եւ ցույց տամ, որ կյանքը շարունակվում է եւ ամեն ինչ պետք է անենք, որ ցանկացած խոչընդոտ, ցանկացած դժվարության պատվով հաղթահարենք։ Հաջողակ, լավ հարց է։ Հա։ Ես ինձ համարում եմ հաջողակ, որովհետև ունեմ շատ լավ ընտանիք, շրջապատված եմ լավ մարդկանցով եւ լավ ընկերներով։